Ուզում ես անվճար մտնել Երևանի 10 ակումբներ եւ լիարժեք լիցքաթափվել, ձեռք բեր Անելիք բանկի եւ Boom ամսագրի համատեղ Boom Energy Visa պլաստիկ քարտ։ Ձեր հետ կաշմառը վաշտում, հա։ Հա, ինչ ա եղել որ։ Կասես Մինասը կանչում ա, հա։ Ամ Ժանի ֆուրմեն ուրա։ Տվել եմ իրան, մեռնեմ կյանք։ Արիկյանի դու քուգովը դիոլական, հա, ավելի նոր գլխացավանք չստեղծենք։ Ես ինձ համար հացադուլ եմ անում, ինչ եմ խանգարում ձեզ։ Արա, ես ուխտին այլ, ասում հացադուլ եմ։ Այ տղա, ինչ ես եկե իմ տան դեմ հացադուլ անում։ Այսօր էդ օրն ա։ Էրե լուրջ դու անուշիկին հրավիրել ես խաշի։ Դու անձի նստես, մխուն խաշը կլցնի կբերի։ Բայց ինչի մխունի։ Հա, Արսենձա։ Նարեկ, ապեր քեզ մի հատ վիդեո ուղարկեմ, նայ էլի։ Ինչ վիդեո։ Մի հատ գյադայ ա էլի, տես կարող ա տեսած լինես, կամ էլ մարդ ես, աչքովդ ընկնի ինձ խաբար անես։ 3-5 հազար դոլար ընկավ ձեռիցս։ Այսօր ստեի կամերայով նայեցինք, տեսանք ով ա տարել։ Ուղարկի նայեմ։ Արդեն մի 1000 հոգու հետ ուղարկել եմ վիդեոն։ Ասում են փոքր քաղաք ա, ոնց էլ լինի մեկը կճանաչի։ Հա, դե ուղարկի, ուղարկի։ Դե պապային բարևներ։ Եղավ, եղավ Արսենձա։ Չմտքափոխվեցի դա աղբետս։ Կարո, ես ուրիշ ավտո չեմ կարող քշեմ, աղբեր։ Աղբետս մի քշի։ Դու ստեղ դրվեցու, ես վրաց պոկվեմ գամ։ Չէ, չի լինի, աղբեր։ Մի նեղացի, բայց չեմ կարա տամ, էլի, Կարո, վայ։ Եղավ, ապետ։ Մենք տենց ջերմերանք քո հանդեպ, դու տենց սալցադաշտ մեր հանդեպ, քեզ էլ իմացանք։ Էս էն աննորմալն ա։ Անուշիկ, սխտոր լցրու։ Սխտոր։ Ես սխտոր ընդհանրապես չեմ ուտում։ Այդ սխտորը որ կերար ոնց ես մարդկանց հետ շփվելու։ Շատ անմիջական։ Իսկ չես վախում, որ այդ անմիջական շփումից մարդիկ կարող ուղղակի խեղդվեն։ Իսուր։ Հեսա կգամ։ Արա ես հիմի ոնց չտամ սրա բերանը ջարդեմ արա։ Արա ես ով ա որ ինձ լացացնի։ Լավ ես փրթի, ինչ ես փրթում։ Ես էսի ուտողը չեմ։ Սա խոլեստերին ա։ Դե ինչ ես ուտելու։ Լավաշ։ Վախնում եմ, այս հոտը կպնի շորերիս։ Ես էս հոտը ոչ մի ֆրանսիական դուխու հետ չեմ փոխի։ Ոչ երանի քո կնկան։ Ապեր ուր է։ Հեսա կգամ։ Մի ոչ չտամ արա, ես սրան սատ կսնեմ։ Արա դու ոնց ես դրա հետ ապրելու, մխո ախպեր։ Շանտինե սարքել են, հա։ Կարպիտենց տնը ամառ ձմեռ խաշ կա, գիտես։ Լուրջ ես ասում։ Հա։ Լմարը սառեցրած վիճակում են ուտում, ձմեռն էլ սենց տաքացրած, հե։ Այն ասա, ամառվա պահպահակն ա էլի կարպիտի։ Բայց ստիպված պետք ա գնամ տուն, շորերս փոխեմ, որովհետև սենց չեմ կարա գնամ slide party։ Թե չէ որ գնամ սենց այնտեղ, սաղ կմեռնեն հոտից։ Լսի, դու չես զզվում քո ապրած կյանքից։ Կյանքիդ մի մասը անցկացնում ես ինչ-որ փարթիներում, մյուս մասը գեղեցկության սալոններում ու քեզ լավ ես զգում։ Իսկ դու ինչ ես առաջարկում, սիրելի Կարպիտ։ Լսի, ես էս կարճ ժամանակահատվածում չեմ կարա քեզ բացատրեմ, թե որն է իսկական կյանքը։ Լավ, դե արդեն լրջանում եք։ Քո ապրելակերպը, Կարպիտ ջան, ինձ ընդհանրապես չի հետաքրքրում ու իմ համար նշանակություն չունի։ Դե նստի էլի արա, հաց ենք ուտում, հրոպեն մեկ եթում ես արա։ Մի ոչ չտամարա սրա սատ կցնեմ։ Էս ինչ բերիր դու իմ գլխին, վռամձա։ Այո։ Հմբո ո՞ր ա 5000 դոլարը։ Շենքի կամերան քեզ ֆիքսել ա, արա։ Նենց որ չասես ինչ 5000 դոլար։ Գիտես այդ մարդը ով ա։ Չէ։ Հորս ընկերն ա, ոչ բարով։ Հայ, ես էլ հենց այդ նույն բանը կասեի, որտեվ դու մենակ հələ լսեիր կնոջ վրա ոնց էր գոռում։ Այդ սովորական բան ա իրանց ընտանիքում։ Հիմա նա ինչ ենք անում, գնում ենք ձեր տուն, այդ փողը տալիս ես ինձ ու էս ավելորդ քաշքշուկից պրծնում ենք, եղա՞վ։ Աբեր, լավ էլի։ Հմբո ինչը լավ էլի, ընկած քեզ են ման գալի։ Դավայ, վեր կա, շուտ արա։ Հա, բայց ես հիմա աշխատանքի մեջ եմ, ես չեմ կարա գամ։ Այս Կարպիտին կասեմ, որ դու իմ հետ ես, արի։ Աբեր, լավ էլի, վայ։ Վայ, ինչը լավ էլի, հմբո։ Աբեր, ախր այդ փողը ինձ պետք ա։ Փողում պետք չի, հմբո։ Չհասկացա, բայց ինչի տանք է։ Իրանք այնքան ունեն, որ արդեն դուրս են գցում այդ փողը։ Ես էլ հո գողություն չեմ արել, գտել եմ։ Արա, որ ուզում ես իմանաս, հեչ պետք էլ չի, որ փող են կորցրել։ Բայց եթե ես քեզնից այդ փողը չվերցնեմ ու հետ տամ, ուրիշն ա գալու վերցնի։ Փոքր քաղաք, ախպերս, գտնելը դժվար չի։ Աբեր, բայց այդ փողը պապան պիտի տաներ տար։ Դե մենք 4000 պարտք էինք, չէ՞։ Հմբո շուտ արա, դու սարի, քեզ եմ սպասում։ Կարելի ա, վռամձա։ Արի, արի, Կարպիտ ջան, արի։ Արի, բալես, արի նստի։ Հա, ո՞նց անցավ հանդիպումը։ Նորմալ էր, քաջալերեցիր, հա։ Շատ լավ անցավ ամեն ինչ, ես ինչքան կարացի քաջալերեցի ինձ։ Էս դեմքով ես քաջալերել։ Չէ, ժպտում էի ձեր ասածի պես։ Չեմ հավատում։ Հələ ժպտա դրեմ ոնց ես ժպտացել։ Է, լավ էլի, վռամձա, հիմա տրամադրություն չունեմ։ Դա դրեմ ժպտա դրեմ ոնց ես ժպտացել, իա։ Լավ էլի, վռամձա։ Կարպիտ, իմի անեկդոտ պատմեմ, որ ժպտաս։ Վռամձա, քյասար եկել եմ ասեմ, որ ամեն ինչ ձեր ասածի պես արվել է։ Պրծանք, չէ, վերջ այդ մոմենտներից։ Արա, ցավը տանեմ, ոնց պրծանք։ Ես քեզ ասել եմ մի անգամ քաջալերու վերջ։ Ցավը տանեմ, դու պիտի անդադ քաջալերես։ Մխոս պիտի դա քու կողմից անդադ զգա։ Ինքը պիտի հասկանա, որ դու, անձամբ դու, դեմ չես իրաց միությանը։ Ոնց։ Հիմա էլի պիտի անեմ։ Արա, ինչ է էլի, Կարպիտ։ Միշտ։ Բայց ախր այսօր ինձ հազիվ եմ զսպել, վռամձա։ Արա, Կարպիտ ջան, ախր այնքան պիտի զսպես քեզ, որ այդ զսպելը դառնա քո մոտ խասիաթ։ Ի, հասկանում ես ինչ եմ ասում։ Հարցեր ունես։ Հա։ Բարև։ ձեզ։ Բարև ձեզ։ Մեր ընկերն է։ Նարեկ անում ես։ Համեցեք, Նարեկ ջան։ Չէ, լավ է, ես այստեղ կսպասեմ։ Բայ հոստեղ չեք կանգնելու, համեցեք։ Նստեք, հեսա սեղան եմ գցում, միասին հաց ուտենք։ Չէ, շնորհակալություն։ Բայ, պապան այսօր միս ա բերել, ընենց համով բան եմ եփել, հեսա լցնեմ միասին ուտենք։ Միս։ Հա, պապան այսօր ընենց առևտուր ա արել, չես պատկերացնի։ Սմետանա առել, պանիր, կարագ, զեյթուն, մարինադացված սունկ, միրգ։ Միրգ։ Հա, խնձոր, գետնախնձոր, մանդարին, անանաս։ Մենակ այն, որ Կարբիտը ինձ ու Մխոյին հրավիրել էր այսօր իրանց տուն խաշի, այդ արդեն ահավոր տարօրինակ էր իմ համար, հասկանում ես։ Անայ կտեսնես, կամաց-կամաց Մխոյի ընկերները կսկսեն քեզ ընդունել։ Բայց կընդունեն։ Հա, բա ինչ պետք է անեն։ Այսօր Մխոս նենց լավն էր, նենց եմ իրան կարոտում, նենց եմ ուզում իրա հետ լինեմ, բայց չեմ կարող։ Վայ, լուրջ եմ ասում։ Վայ։ Համբո, էլ են փոմփոլիկով գլխարկը չդնես։ Բայց ես էլ ուրիշ չունեմ, ապեր։ Համբո, չես հասկանում, որ կամերան քեզ ֆիքսել ա։ Ես այդ գլխարկից եմ ջոգե, որ այդ դու ես։ Չդնես էլ այդ գլխարկը։ Է լավ, ապեր, էլ չեմ դնի, հարց չկա։ Լավ, հիմա դու ինձ ուրիշ բան ասա։ Մամադ շատ կնեղվի, որ հաց չուտեմ։ Ահա։ Ասա շտապում եմ էլի, չեմ ուզում պրոստը շատ նեղվի։ Ապեր, բայց չես սպասում, որ պապան գա այդ 5000 դոլարը տամ գնաս։ Չէ։ Նստի, Վարուժ։ Նստի, հեսա մի քանի բաժակ չայ կխմես, կդզվես։ Դողաստում եմ օրա։ Շուտ արա, նստի։ Իմ ունից էտս ընկել ա լրիվ։ Որովհետև նորմալ չենք հանգստանում։ Բա գիտես հեշտ ա երկու տեղ աշխատել։ Երկուսից երեքից շուտ չենք կարող քնենք։ Առավոտ 8-ին էս արթնում ենք։ Ապա ո՞նց չաշխատենք, է։ Մեզ բախ չի վիճակվի մեր օրերում Կարմիր ծովը ցերեկով անցնենք։ Կարմիր ծով չէ, բայց գոնե մի հատ առու լիներ, մեջով կարանայինք անցնեինք։ Դառուն որ լիներ, հիմա սաղ կթե անցել էինք։ Լավ, հլա ասա տենամ ինչ ես ուզում, գնամ բերեմ։ Բայց կբերես, հա։ Մենակ նենց բան ասա, որ կարողանամ բերեմ։ Դե խոստու որ կբերես։ Հա, խոսք եմ տալի։ Հեսա մի ախմախ բան կասի։ Ախպեր, ես սոված չեմ, ամեն ինչ նորմալ է։ Այդ ընկերուհի բեր ինձի։ Ես քեզ ընկերուհի բերեմ։ Հա, ընկերս չես ինչ կլինի, իմ ճաշակով մի հատ սիրուն աղջկա հետ խոսա բեր էլի։ Տաքությունը չափեցիր։ Ախպեր, դες լուրջ բան եմ ասում էլի։ Ընկերուհիս որ գար, նստեր հետս խոսար, մի քիչ ինչ շոյեր, գլուխս դնեի ոտերին, բան, տես կդզվեի։ Լրիվ ցնդել ես։ Հա, ախպեր, հիմա ինչ կլինի, Ռշտուն ախպերական։ Գոնե Լիլոյին ասա, թող զանգի Քիսոյին, էլ ինչ կլինի։ Քիսոյին բերի, անունը ինչ դնենք։ Քիսոն ու Վարուժը։ Ախպեր, թող գա ինձ էպիլյացիա անի։ Գժվար Վարուժ։ Հա, ախպեր, թող գա մի քիչ ջանս խուզի, բան ինչ կլինի։ Համ էլ հետը կշփվեմ էլի։ Քիսոն լավ աղջիկ էր, ապե։ Ինքը տղեքին էպիլյացիա չի անում։ Բա այդ ո՞նց է Լիլոն, որ ասել էր իրան, եկել էր, որ քեզ էպիլյացիա անի։ Հա՞։ Դե խնդրում եմ էլի, զանգի ասա թող գա։ Մի բան ասինք, կրակն ընկան կարա։ Հա, կյանքս։ Լիլ, կարաս գաս մեր տուն։ Հա, ո՞նց չեմ կարա։ Հա, մեկ է Քիսոյին է կարաս հետդ վերցնես։ Թող այն էպիլյացիայի ստանոկն է վերցնի ու եկեք մեր տուն։ Հա, կյանքս, կասեմ։ Նենց մի ուրախացի, իմ համար չեմ ասում։ Վարուժն ա ուզում։ Դե տես ինչ ես անում, եկեք էլի շուտ։ Լավ։ Լավ։ Ապե, ասան, թող գա էլի անպայման, ինչ կլինի։ Տո դե քիչ խոսա է։ Ապե, որ իմանայիր ես իմ վերջի ցանկությունն ա, կանեիր։ Որ իմանայի վերջին ցանկությունը տա, մեծ հաճույքով կանեի։ Արա դե դու ուրիշ տղա ես, էլ ուրիշ ընկեր ես տղա։ Գիտես։ Կարո, օրը քանի անգամ ես բարևում, ախպեր։ Վատ ես զգում բարևից։ 2 ժամ չկա իրար տեսանք, այ ախպեր։ Ախպերս, էդ մենք գիտենք, որ իրար բարևել ենք, տեսել ենք, բայց ու էս մարդիկ չգիտեն։ Էս ամեն ինչը իրանց համար է արվում, չէ՞ Պլե ջան, որ ես հիմա քեզ չտենայի, չբարևեի, ախպերս չպաճեի, իրանցից շատերը կմտածեին, որ մենք իրար հետ լավ չենք, ախպեր ջան։ Ջոգում ես ամեն ինչ ոնց է իրար հետ փոխկապակցված։ Հա, հասկանում եմ, ջոգում եմ, բայց էդ ինձ հեշտ չի հետաքրքրում, ախպեր։ Ով ինչ ուզում է, թող մտածի։ Ոնց չէ, ոնց կարա ով ինչ ուզի քո մասին մտածի, ախպեր։ Թույլ մի տուր, Չպլե ջան, թույլ մի տուր, ապեր։ Արա, լավ էլի, Կարո, թարգի էլի, այ ախպեր, արա, ոնց եք դուք այտենց ապրում։ Ուրեմն այդքան կամ չէ, որ մտածում են իմ մասին։ Չպլե, նույն սխալը երկրորդ անգամ թույլ մի տուր, ախպերս, վտանգավոր է։ Կարո, ասա տնեմ ինչ ես ինձ կանչե, թողեմ գնամ էլի, ախպերս։ Ապե, դու մի մտածի, թե իմ համար ես եկել, ապե։ Դու նախ և առաջ քո համար ես եկել, ապե։ Էն արշավանքների մասին որ ասում էր, է, որ կարևոր է նվաճողի արտաքին տեսքը։ Կարո, ես ավտոս չեմ կարա տամ, ախպերս։ Ախպեր, ավտո չենք էլ ուզում, մենք էլ ավտո ունենք։ Ուրիշ պատժեշկի պահ կա։ Ասում եմ, չես կարա մեր խանութներին դու ապրանք առաջարկես։ Արա, էս արդեն վերջն էր, Կարո։ Հա, բայց ինչ կա ծիծաղալու որ։ Ասենք ես պիտի գնամ երշիկ առաջարկեմ։ Նենց մենք կգնանք, դու չես գնա, հա, նենց քո հագով չէ՞ դες գործը։ Արա, ախպերս, քո գործն է, գնա, արա, ինձանից ինչ ես ուզում։ Ապեր, դու գնա։ Բայց ինչի ես պիտի գնամ։ Պատժեշկա հա, Չպտե ջան։ Դու որ գնաս, ախպերս, քո սիրուն տեսքով մի երկու ապրանք կկպցնես, էլի, ինձ թվում է աղջիկները քո սիրուն տեսքը տենան չեն մերժի, էլի, ախպեր, նրանց հետո ես կգնամ կամ կասեմ իրանք կբերեն։ Այ ախպեր, թարգի էլի։ Չպտե, մենք ախպեր ենք, ու ախպերները իրար պատժեշկա են անում, դու էդ ինձնից լավ գիտես։ Ախ, արա, հաջող։ Սպասի դե։ Չպտե։ Ախպեր, մարդիկ չիմանան իրար հետ վիճված ենք։ Է, ախպերությունից բան չի մնացել։ Էլի չայ կխմես։ Մեռա չայ խմելով է։ Եկո։ Դե հավաքի, հավաքի։ Բարև կյանքս։ Բարև, բարև։ Եկեք։ Բարև, Արեշ ջան։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Այս հիվանդացել ես։ Դե հա, էլի հիվանդացել եմ։ Բայց Քիսոն ուր ա։ Քրիստիկը ճիշտն ասած մի քիչ զբաղված էր։ Արմինեն ա եկել։ Հա, ոչինչ, ավելի լավ։ Դե նստեք մի հատ կոֆե խմենք։ Չէ, բայց ես շտապում եմ, է։ Ոչինչ, 5 րոպե չի քաշի։ Արմինե ջան, դու նստի, հիմա ես մի հատ արագ սուրճ կպատրաստեմ, կխմենք, նոր կանցնես գործի։ Ինձ Լիլիթը շատ ա պատմել ձեր մասին, բայց դե ոնց ասում են, ավելի լավ ա մի անգամ տեսնես, քան թե 1000 անգամ լսես։ Դուք ինձ չեք ճանաչում, հա։ Չէ։ Չեք տեսել, հա, ինձ ոչ միտեղ։ Չէ։ Անգամ երգելուց։ Դե ես երգիչ եմ, շատ լավ երգիչ եմ։ Այս տարի ես պիտի գնայի Եվրատեսիլ, ես շատ էր գործեր, շահացրեցի։ Ափսոս։ Չէ, դե խի ափսոս, Արմինե ջան, քո պես սիրուն աղջկան ճանաչեցի։ Չէ, դե խի ես ամաչում։ Դուրդ գալում եմ, ասում գալում, գալիս եմ։ Ես հեսա կմաքրեմ տեղ, կլվանամ։ Ճիշտ է, Արմինեն մի քիչ թանկաբազար ա, բայց լավ գործ անում։ Վարուժի համար մեկը լավ կանի, թե չէ։ Սրան պետք է շուտ պսակել։ Քեզ էլ ա պետք շուտ պսակել։ Հա։ Արդեն հարմար թեկնածու ճարել ես իմ համար։ Հա։ Հասկացա։ Իսկ այդ ցավոտ ա, հա։ Չէ, ես շտապում եմ, եթե պետք է օգտվեք իմ ծառայություններից, ուրեմն սկսենք, լավ։ Հա, պետք է օգտվենք, բայարք է։ Եկեք։ Եկեք։ Եկեք, նստեք։ Տվեք ինձ հա։ Բայց էս ավելի լավ բան էր։ Որը։ Դե էս որ հիմա ինչ որ անում եք, էլի։ Ավելորդ մասերը հեռացնեմ, կասեք, որ գույնը քսեմ, լավ։ Եղավ, եղավ։ Ձեր բութ մատը հանգիստ թողեք, լավ։ Ինքը լարվածությունից է տենց վնգստում։ Միրեն, հետդ խոսալու բան ունեմ։ Ասա։ Ստեղ հարմար չի։ Կգաս, թե Մխոն թույլ չի տալի։ Կգամ։ Ապերն է։ Պատասխան։ Հա, ապեր։ Իրեն ո՞ւր ես։ Ես դուրս եմ եկել ընդմիջման։ Մենակ ես։ Չէ։ Բա ում հետ ես։ Ես քեզ հետո կզանգեմ։ Ում հետ ես։ Հիմա հարմար չի խոսամ, լավ։ Ինչ էր ասում որ։ Հարցնում էր ում հետ եմ։ Բա ինչի՞ չասիր որ ում հետ ես։ Պետք չէր։ Ոնց պետք չէր, է։ Ես այս կասեմ։ Չէ, նար պետք չէ։ Ես այնքան է զանգել ու զզվեցնի։ Միանգամից ասեմ, որ իմ հետ ես պրծնենք։ Մխո Իրենի իմ հետ ապեր։ Հենց էլ ասում ես իմ հետ ա, ոնց որ պետք է գովել դրա համար, արա։ Մենք ոնց պայմանավորվեցինք, Նարեկ։ Ես քո հետ ոչ մի բան էլ չեմ պայմանավորվել։ Դե հենց հիմա արի միրը, ես քեզ կհիշեցնեմ։ Ինչ էր ասում։ Հեչ։ Երբ կներես, բայց ես աղբորդ ասածով չեմ անել։ Գնում ենք սրճարան։ Ախր ես նենց սիրո կարիք ունեմ։ Ինձ թվում է դու էլ չէ։ Սիրի ինձ էլի, ինչ կլինի, ախպերական։ Մենակ տղա եմ էլի, արի ընկերություն անենք իրար հետ։ Հը, համաձայն ես։ Դե ասա, ասա, սպասում եմ, պատասխանիդ եմ սպասում, ասա դե։ Իսկ չի լինի մտածեմ նոր ասեմ։ Չէ, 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 հիմա պետք է ասես, տարբերակ չկա։ Աղջիկ ջան, դե ասա մեռավ, այ։ Դավայ, ես հենց հիմա սկսում եմ հաշվել։ 1, 2, 2.5, 3։ Ահա, վերջ։ Հավանում ես։ Հա, բա ոչ չեմ հավանում։ Համարդ կտաս, չէ՞, որ պետք լինի զանգեմ։ Հա։ Լուրջ եմ ասում, տաքությունս իջավ։ Իր հայ ես հասկանում եմ քեզ։ Քո համար շատ դժվար է մոռանալ իմ ընկերուհիներին։ Բայց իմ համար ինչի պիտի դժվար լինի։ Հա։ Մոռացել ես արդեն իրանց։ Ես այդ մասին չեմ էլ մտածել։ Իր գիտես, ես համարս էլ եմ փոխել, որ իրանցից էլ ոչ մեկ ինձ չզանգի։ Հա, բայց ինչ ես հիմա այդ ամենը ինձ ասում։ Որ դու հանգիստ լինես, որ իմանաս, թե իմ համար ինչքան կարևոր ես։ Հա, Էդո ջան։ Էդո։ Կար ջան, դու ես։ Հա, Կարինեն ա, համարիս տակ ուրիշ անուն ես գրել։ Հա, բա ոնց ես, ինչ կա։ Կարոտել եմ քեզ, այ գիշ, որ չզանգեմ, չես էլ զանգի, չէ։ Կար ջան, ես հիմա գործեր ունեմ, ես քեզ մի քիչ հետո կզանգեմ։ Վայ, էդ դե գործ ունեմ։ Բայց անպայման կզանգես, որովհետև ուզում եմ քեզ տեսնել։ Ասում ես, քիչ քաղաքավարի մի քիչ չորես, նկայրես եմ անում։ Շատ բադոշ ընկերներ ունես։ Էլ մի ասա։ Իսկ դու միշտ ես այնպես բարեհամբույր քո ընկերների հետ։ Բա ինչ անեմ, չորեի։ Չէ, ուղղակի քեզ երբեք չեմ տեսել, որ ընկերների հետ տենց խոսես։ Դե որ երկար ժամանակ հետը չէի խոսացել, ինքն ես ինքան տենց ջերմ ստացվեց։ Լավ ես ամեն ինչը հեչ։ Իր։ Պատասխանի, պատասխանի, Էդոն կարող է նեղանա, որ չպատասխանես։ Էդոն չի նեղանա։ Արի ես գնամ։ Ինչի՞։ Որովհետև ինձ լավ չեմ զգում ստեղ։ Ուրիշ տեղ կգնանք։ Չէ, ես գնամ, որ դու քեզ ազատ զգաս։ Իր, բայց ինչ ես տենց ասում, որ։ Դու լավ գիտես։ Կյանք, էս ո՞վ է։ Դու ստեղ ինչ ես անում։ Յա, դա արդեն տենց, հա։ Այս վերջերս շատ պասիվ ես, չլինի ձմռան արջերի նման քուն ես մտել։ Այսօր իրիկունը զանգիդ կսպասեմ, հա։ Գագ, արի գնանք էլի, ապեր, էս քանի ժամ ա Մելոն մեզ ա սպասում։ Ապեր, հիմա որ գնանք Մելոյի մոտ, մեզ կմորթի, Համո։ Աբա ինչ անենք։ Հիմա ով գիտի մեզի գործից հանել ա։ Համո, ես հիմա, ապեր, չեմ կարա գնամ Մելոյի մոտ։ Ով գիտի խմել, ես իմ ինչեր եմ խոսացել, ապեր։ Հա լավ, ինչքան սենց նստենք։ Մեկը ուշ թե շուտ գնալու ենք, չէ՞։ Թռի տես ով ա։ Ինձ ձեր ընկերն է ասել, որ գամ ձեր մոտ։ Ախրանիկի համար հենց տեսանք դրան, չէ՞։ Ուրեմն դու գիտես ինչ ես անում։ Ձեռքդ քաշի։ Ապեր, ես Իռենչոյին տենում եմ չպլախիկի կողքին։ Էրե Կարպիտ, ես իր եղբայրներն եմ, չեմ տենում, դու ուրդուց ուրդի հետ ո՞նց տեսար էրե։ Եթե Իռեն ուզում ա իմ հետ շփվի, Մխոն ո՞նց կարա թույլ չտա։ Ես դեմ եմ ձեր հարաբերություններին, ես չեմ ուզում ընկերություն անեք իրար հետ, վсё։ Ես էլ սպագետի կսարքենք, դե գիտես Մելոն շատ ա սպագետի սիրում։ Կտանես կտաս Մելոյին։ Давай, Համո, տար, տար։ Ուզում ես անվճար մտնել Երևանի 10 ակումբներ եւ լիարժեք լիցքաթափվել, ձեռք բեր Անելիք բանկի եւ Բում ամսագրի համատեղ Boom Energy Visa Plastic Card։